մեծ հաշվով նախընտրական քարոշչության բլոկը ըստ էության վերաբերում է երկու բանի թերևս, հիմա պարոն Յոաննեսյանն էլ կխոսի, բայց մեծ հաշվով երկու բանի, նախ ընտրակաշարքի, հա, այդ երևույթի դեմ պայքարին, եւ երկրորդ հավասար հնարավորություններին եւ հավասար հնարավորությունների տրամադրմանը եթերաժամանակի առումով, քարոշչության ֆինանսավորման առումով եւ այլ սահմանափակումների առումով, սա է։ Ըստ էության նախատեսում ենք, որ ընտրակաշարքը քրեական հանցագործություն է, քրեայ իրավական բլոկին քննարկումները դեռ չենք հասել։ Այսինքն ինչ որ պատկերացումներ կա իհարկե, թե ինչպես կարելի ընտրակաշարքի դեմ պայքարը էֆեկտիվացնել, բայց դրա քննարկումները հանձնաժողովում չի եղել։ Ներկայիս ընտրական օրենսգրքով նախընտրական քարոշչության փուլում տեխնացիոների կուսակցությունների անձ բարեգործությունը արգելված է, բայց դա շրջանցելու բազմաթիվ բացեր են թողնված, որոնք նաև քննարկման առարկա են այդ բացերի փակումը։ Ես ամփոփեմ այս ձեր հարցի պատասխանը։ Իսկապես մենք աչք կապոցի չենք անելու եւ թույլ չենք տալու ոչ մեկի, ոչ ինձ, ոչ որևէ մեկի խափել ժողովրդին եւ մի անել քարոշչություն, նույնիսկ կարելի ասել ընտրակաշարքի տեսքով, եւ դա վերագրել բարեգործության։ Այդպիսի բան չի կարող լինել այլևս Նոր Հայաստանում։